Ողջույն սիրելի հետևորդներ, Life Armenia YouTube կանալի քյուղի եթերում շարունակում եմ աշխատանքը արվեստանոցում։ Գտնվում եմ Արցախի 57 հասցեում, Էլինե Պողոսյան Գեղեցկուհու ստեղծագործ ազնվորության արվեստանոցում։ Իրականում նա իր մասնագիտությունների մեջ բավականին տարբեր է՝ լրագրող, հանրային կապերի հետ կապ ունեցող ազնվորություն եւ ստեղծագործ ուղն ու ծծով ամբողջ հոգով մի մարդ, ով որ այս արվեստանոցում հրաշքներ է գործում։ Ողջույն, Էլինե։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Հիանալի, դուք ինչպե՞ս եք։ Ես հիանալի չէ, հրաշալի նույնիսկ։ Քանի որ Էլինեի երազանքներից մեկը կատարվել է եւ նա վերջապես ունի իր արվեստանոցը, Էլին, Թեոպոլիս խաղալիքների կողմից ես փոքրիկ, բայց կանաչ իհարկե կախազարդ, ուզում եմ դեկորես։ Ես շատ ուրախացա։ Ուզում եմ դու ունենաս բանալիս վրա կկախեմ։ Այո, բանալիի վրա, ես գիտեմ որ կանաչը քո սիրելի գույնն է, այնպես որ մտածեցի, որ կանաչը նաեւ քեզ հաջողություն է բերում։ Շատ շնորհակալ եմ։ Արի պատմենք Էլինե Պողոսյան նախ աղջկա կնոջ մասին։ Ապա, չէ, դու իրա քո էությամբ կինես, ուզես չուզես, դու քո էությամբ ես, աստված մեզ էս այդ դարում բառը շատ գեղեցիկ է։ Այո, այնպես որ լավ, աղջկական թեմայով սկսենք ուրեմն, էլի։ Որտեղից ուզում եք սկսեք։ Ո՞վ ես դու։ Ես կանաչ մարդ եմ։ Կանաչ մարդ։ Այո։ Էլինեն արդեն մոտավորապես մի քանի օր առաջ դարձել է, չասենք քանի տարեկան, որովհետև կյանքը նոր է սկսում, եւ ուզում եմ հասկանամ ծննդյանդ օրվա հետ էր կապված արվեստանոց ունենալու այդպես երազանքը նաեւ, թե ինչ որտեղ, այո, որովհետև ծննդյանս օրը պետք է ցուցահանդես ունենայի կանաչ խորագրով։ Կանաչ խորագրովը առաջինս էր, հա, այո, բայց քանի որ երկրի վիճակը խառներ, այո, խառներ, ինչպես նաև ցավոք սրտի պատերազմ, ցուցահանդեսի մասին խոս գնալ չի կարող, բայց փոխարենը ես սիրում եմ իմ ծննդյան առիթներին ինձ ինչ-որ մի բան նվիրել, միշտ ինքս ինձ նվիրում եմ։ Եվ այս դեպքում մոտավորապես 20-25 օր առաջվանից սկսեցի վերանորոգել, այսպես պատրաստել, որ իմ ծնունդին ինքը լրիվ պատրաստ լինի, եւ ես համարեմ, որ արդեն, այո, արվեստանոցը իմ ծննդյան նվերն է, իմ կողմից արված։ Հրաշալի նվեր, քո կողմից արված, առավել եւս երբ որ մարդ ինքն է ստեղծում ու ինքն է քայլ առ քայլ ավելացնում են ինչ որ ուզում է, դա ամենալավ բաներից մեկն է։ Հիմա, սպասի, թող մարդիկ տեսնեն այս գեղեցկությունը։ Այո։ Life Armenia YouTube-յան ալիքի եթերում ես գտնում եմ Էլինե Պողոսյանի արվեստանոցում, զրուցում շփվում ենք նրա հետ։ Արի խոսենք հենց այս աշխատանքներից, խոսենք, որ դու կատարել ես, հետո կանցնենք մնացած ցուցահանդեսի հետ կապված։ Շատ լավ։ Տեսեք, ձեր այստեղ մեջքի պատկերը Արցախ Սյունիք Գորգի հիման վրա է կերտվել հեղինակային մոտեցմամբ, այսպես թափված ներկերի պատկերը, ինչպես նաև գունային մի փոքր փոփոխություններ, որովհետև գրքերում, աղբյուրներում Գորգերը մի փոքր խամրած են ավելի։ Գումարած այստեղ կտեսնեք լոսկութային մոտեցում, որը դերցակիս հետ միասին ենք այսպես ձևավորել։ Ես որոշում եմ ինքը որտեղ փակցնի, ինչ տարբերակով ինքը իրականացնում է, այդպես, եւ որպեսզի ինքը արդեն ամբողջական նայվի, հասկանեմ։ Էլի, այո, կաթիլային տարբերակներ, կոնտուրային դիզայն, մի խոսքով, մեկ բաճկոնի վրա բավականաչափ փորձում եմ աշխատել, որ այո, հետարքի դեք որն էր, Էլին, որ Էլինը արմատներով Վանաձորից, բայց ինչ որ չափով Գյումրիից նաև։ Նաև, հա, խառնվել, միքսվել է։ Ես արմատներով սյունեցի եմ ու երբ որ դու պատմում ես, այստեղ հետևում այն որ թեմատիկան իրա, որը որից հետո ես մի անգամից ցած միած տապվեցի։ Այո։ Սա պատահականության սկզբունքով ընտրված վերնաշապիկ էր, այսպես ուղակի որոշեցինք սա հագնել, կրել, փաստորեն իզուր չեր ընտրություն էին։ Ոչ, իզուր չեր։ Գնացինք, արի։ Գնացինք։ Եկանք Ֆրիդայի, Ֆրիդան իհարկե։ Մոտ։ Պատմի։ Այստեղ պատմելու կրկին իմ դիզայնով, դերցակի կարով, կտորները ես եմ ընտրում, դիզայնը ես եմ տալիս եւ վերջում նկարում եմ վերնաշապիկների վրա։ Ինչ նյութերով ես աշխատում ես։ Կտորի ակրիլ։ Մեկ րոպե, ես ցույց տամ ձեզ։ Այստեղ շատ կան։
կտորի ակրիլները իրենք սոսնձանման հիմքով նյութեր են, որոնք ընկղմվելով կտորի մեջ այսպես լավ հիմնվում են եւ լվանալուց հետո դուրս չեն գալիս, ամենակարևորը դա է, այսինքն միակ ներկն է, որը կարողանում է հագուստի վրա երկար պահպանվել եւ խնդիր չառաջացնել լվացքի հետ կապված։ Իսկ երբ որ նկարում ես, հա, իրեն քանի օր, ինչքան ժամ է պետք, որ ինքը կտորի մնա վրա, որ պատրաստ լինի, հա, ինքը սովորաբար ընդունված է ասել 24 ժամ, բայց իմ փորձի հիման վրա կարող եմ ասել, որ 12-13 ժամն էլ բավական է։ Եթե մենք նկարելուց հետո, օրինակ 3 ժամ հետո էսպես դիպչենք, ինքը 4 կլինի, բայց հիմնովին, այո, ինքը հիմնովին 4 չէ, հիմնովին 4 լինում է այդ իմ ասած սոսնձանման մակերևույթը, մոտավորապես 10 եւ ավել ժամ հետո է, էլի, կտորին սոսնձվում։ Արթուկել պետք է անպայման, հատկապես հենց պատկերի հատվածը, սակայն արթուկը անմիջապես չի կարելի հպել, պետք է վրան ինչ-որ թղթային կամ յուղաթուղ, այո, յուղաթուղ լինի, որպեսզի պատկերը էլ ավելի լավ ամրանա եւ ֆիքսվի հագուստի վրա։ Շատ լավ։ Իրականում դու առաջին մասնագիտությունդ երբ որ ընտրել ես, ո՞նց գնացիր դեպի այդ մասնագիտությունը։ Ասեմ, ամեն ինչ բավականին պարզ էր, որովհետև ես շատ էի սիրում շփվել մարդկանց հետ, հարցեր տալ, բացահայտել, սա ինչ է, նա ինչ է, սա ինչու է, բա դու ինչու արդար չխոսեցիր, մի խոսքով, սա այսպես մտածեցինք, որ լրագրությանն է շատ մոտ։ Հետո հանրային կապեր։ Այո, հանրային կապերը ես համարում եմ ունիվերսալ մասնագիտություն, հատկապես մեր օրերում ցանկացած ոլորտում հանրային կապերով զբաղվելը անհրաժեշտ է։ Անհրաժեշտ է, արի քայլենք նաև ցույց տանք մնացած աշխատանքներդ։ Գիտես ինչ եմ ուզում իմանալ։ Դու ասացիր, որ կանաչը քո գույնն է, հա։ Այո։ Կա ինչ որ գաղտնիք դրա մեջ։ Գաղտնիք ոչ։ Ամեն ինչ բացահայտ է, որովհետև կանաչի անգամ հոգեբանորեն ապացուցված է, որ երանգներից, պալիտրայից ամենադրականն է։ Ու իր թողած, այո, կանաչը լրիվ բնություն է, ընդ որում, եթե մենք ուշադիր լինենք, ինչ որ բանկերի բրենդինգը, շատ կազմակերպությունների բրենդինգը հիմնված է հենց կանաչի վրա, որովհետև դա դրական ասոցիացիա է առաջացնում մարդկանց մոտ։ Ես էս պատին տեսնում եմ շնորհակալագրեր, պատվոգրեր, արի խոսենք էս որտեղից, որը որտեղից էս ձեռքերը։ Եկեք խոսենք։ Դա Երևանի պետական համալսարանում եմ սովորել, խոսեմ այս երկու կապույտներից, որոնցում ես մասնակցել եմ մրցույթի, մրցույթներ կիրառական արվեստ անվանակարգում եւ գեղանկարչություն անվանակարգում, հանրապետական մրցույթեր, այսինքն բոլոր համալսարանների, այո, շրջանակում էր, առաջին տեղը զբաղեցրի կիրառական արվեստ, այո, կիրառական արվեստ դիտխոսում, եւ ցավոք սրտի երկրորդը գեղանկարչությունում։ Ես գիտեմ ինչ եմ երկրորդը զբաղեցրել, այո, ես իմ ներսում գիտեմ, բայց կիրառական արվեստը կնեղվեի, որ առաջինը չզբաղեցնի։ Տեսնում եմ նաեւ հրավիրատոմսը կանաչի, ապրիլին կայացած քո առաջին ցուցահանդեսի հրավիրատոմսը, որը դուք գեղեցիկ փակցրել ես պատին։ Սա իրականում հուշ է, որը ես որոշել եմ, որ իմ յուրաքանչյուր ցուցահանդես, թե իր հրավիրատոմսը կամ ինչ-որ մի մասնիկ իր հետ կապված, պետք է հուշի տեսքով ես ունենամ։ Դե առաջինը սա է, ապրիլի 9-ին իմ առաջին անհատական ցուցահանդեսներ, եւ իմ բոլոր ցուցահանդեսները պետք է տեղ գտնեն մի պատի վրա, այսինքն ես պետք է հիշեմ, մարդիկ պետք է տեսնեն, եւ ես շատ սիրում եմ իմ երկու շնորհակալագրերը, երկրորդի մասին բայց այս դեպքում խոսեմ, որովհետեւ առաջինը էլի Երևանի պետական համալսարանը, որը կապուներ ազգային բանակի հետ, հայոց, այո, այստեղ ՀԱԲ ՀԿ-ի կողմից եմ ստացել սահմանին աջակցություն ցուցաբերելու համար, թեպետ ես չեմ կարծում, որ այսպես թիկունքում կրվողը կամ թիկունքում կրվողի աջակցությունը ինչ-որ չափով կարելի է համեմատել հենց սահմանին կրվողի աջակցության հետ։ Արի այստեղ նստենք, որ խոսենք նաև այս նկարների մասին, աղջիկների, ոնց անենք, ուզում ես։ Այսպես, արի։ Արի, ձեր կողքին նստեմ, թե՞ ես։ Իհարկե, արի, այստեղ։ Որտեղ ուզում ես։ Թույլ տալիս է։ Okay. Տալիս եմ։ Անցանք։ Դե պատմի ես աղջիկների թիթիզությունների մասին։
Դե իրենց մազերը կարճեն, իմիջիայլոց ասեմ, որ իրենց նկարելուց առաջ ես ունեի շատ երկար մազեր։ Ես տեսա, ու բաց գույնի։ Այո, բաց գույն եղել է մի երկու ամիս, բայց հիմնականում իմ բնական գույնի, բայց երկար մազեր։ Ես իրենց այնքան սիրեցի, այսինքն իրենք ինձ համար այնքան հարազատ ու ոճային էին, այո, որ ես ուղղակի ուզեցի կարճ մազեր ունենամ եւ 1.5 տարի է դեռ չեմ փոշմանում, որ մազերս կարճան, ուզում եմ այսպես մնա։ Ես դեպքում ես էլ անկեղծանեմ ասեմ, որ այս իդեալական կտրվածք է քո համար, թե կերպարային իդեթ, որովհետեւ ոնց հենց դու ես, հենց պիտի լինես, էլի։ Այդքան սազում եք ես, քոնն է։ Պատմի։ Գույների մասին էստեղ առավելապես պետք է խոսեմ։ Գունավոր աղջիկներ շարքն է, այսինքն յուրաքանչյուր աղջիկ ունի գույն։ Գույն, հա։ Այո, չկա աշխարհում մի քական սեռի ներկայացուցիչ, որը գույն չունի։ Երբ որ մենք տեսնում ենք այդ սև, մոխրագույն, անգույն վիճակները, դա հիմնականում ըստիս ինչից է գալիս, որ առաջին հերթին մարդը ինքնին չի ուզում բացահայտել, որ գույն ունի։ Վախենում է։ Ավախենում է, եւ երկրորդ փուլում, երբ արդեն օրինակ կյանքը կապում է, հա, ինչ որ մեկի հետ, իհարկե ոչ բոլոր դեպքերում է այսպես, եւ երկրորդ փուլում թույլ տվեք մի փոքր մեղադրեմ այստեղ կողակցին, որովհետեւ կողակիցն էլ իր հերթին պետք է փորձի բացահայտել իր սիրելի անձնավորության գույները։ Ահա, էլին դու ինքդ բերեցիր, հաստրեցիր այդ թեմային։ Պիտի չասեի։ Դե ամեն դեպքում Life Armenia Tibianal Q-ի եթերում մենք բացում ենք գաղտնիք։ Էլինեն սիրում է։ Ինչ որ մեկին։ Դե հիմա ես ուղղակի տենց հարց եմ տալիս, դու կարող ես պատասխանել։ Էլինեն շատ սիրում է կյանքը, շատ շատ։ Բայց չի սիրում որևէ մեկի, այո։ Էլինեի սիրտը ազատ է։ Էլին որ տղամարդը երբեք չի կարող լինել քո կողքին։ Ոչ լիդեր։ Իսկ ոչ լիդերը երբեք չի կարող։ Իսկ բացի լիդեր լինելուց նաև ուրիշ մի բան նշի, որ այդպեսին պիտի լինի տղամարդը, որ լինի քո կողքին։ Դե առաջինը լիդերը, երկրորդը որևէ բան ստեղծող անձնավորությունը, այսինքն երբ ինքն է իր ֆինանսը վաստակում, ինքն է իր շուրջը ամեն ինչ ստեղծում, իր առօրյայում ամեն ինչ, ամեն ինչի հեղինակը ինքն է, այո, սա ուժեղության նշան է, տղամարդ։ Այո, բա այնպես որ սիրելի հետևորդներ, Էլինեի սիրտը ազատ է, կարող եք նվաճել, բայց դա արդեն իմացաք, որ տարբերակով եւ ովքեր կարող են դա անել, բայց այստեղ ամենակարևորը մի բան է, Էլինե ջան, որ քեզ շատ սիրի։ Դե դա ինքն է։ Երբ խոսում ենք կողակցի, այսինքն ընդհանուր առմամբ կողքի անձնավորության մասին, հարկ չկա սիրո մասին խոսել, որովհետև առանց դրա չի լինի։ Այո, դա դրա վրա է կառուցված։ Հետաքրքիր անձ ես ու նաև ինձ հետաքրքիր է ինչ գույնի մեջ ես տեսնում հիմա, հա։ 5 րոպե կա շփվում ենք իրար հետ, հետաքրքիր է նաև թե ինչ գույնի մեջ եմ ես Էլինեի աչքերով։ Մտածում եմ Էլինեն, 3 նարնջագույն, 2 1 նարնջագույն։ Չեմ բացառի, որովհետև նարնջագույնը կրկին դրական գույն է, բայց քիչ վտանգավոր, բայց ինքը իր մեջ ունի ներողություն իհարկե, մի քիչ ագրեսիա ու մի քիչ ինտրիգ։ Այո, նարնջագույնը պարտադիր պիտի ինտրիգ ունենա, դրա համար ես չգիտեմ, ակտիվության հետ կապված, թե ուղղակի առաջին տպավորություն միանգամից ես նարնջագույն ստացի։ Ես ավելին ասեմ, որ կարծում 30-ից հետո նարնջագույնը պարտադիր է։ Դուք ինչպես միշտ հիշեցրիք ձեր տարիքը, դա ո՞ւ ես չէի։ Հա, չէ, խնդիր չկա, այդ ոչինչ ես չեմ նեղվում։ Դու անընդհատ կանաչ, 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 միանշանակ քո գույնն է, նաև այս նկարը, որտեղ դու պատկերել ես շատ կատված գիներ այս դեպքում։ Եվ ուզում եմ իրա խորհրդի մասին պատմես, որովհետև այո, շատերը վախենում են, շատերը ագրեսիա կարող են տեսնել այս կատված գիների մեջ, բայց բնության գրկում ու այսքան ներդաշնակ, հետաքրքիր է իմանալ քո պես բացել է, հա, ինչ է այս նկարը իրականում իրենից ներկայացնում ու ինչի է նկարը։ Դե նկարի անվանումը բնույթներ։ Նախ ասեմ, որ ձախինը նմանեցնում է իմ բնույթին, հիմա կասեմ։ Դեն ինքը ընդհանուր առմամբ գիշատի չէ, այսինքն սենց փափուկ չէ, էլի իր բնույթը, բայց միաժամանակ իր համար հանգիստ, այսպես արևի տակ, մի խոսքով բնույթներ, որովհետև տեսնում ենք արդեն
այսպես գիշատիչ կենթանիներին, իրենք բնույթով գիշատիչ են, կապիկին ենք տեսնում, մենք սիրում ենք մարդկանց անվանել կապիկությունը, անում եմ ինչ որ մի բան կեղծ է, հա, օծը, դե գիտենք ու մենք ասում, բայց ինքն էլ շատ իմաստուն է, այո, օծը շատ իմաստուն է, կամելիոնը սիրում եմ իր իմաստը, այո, երեսը փոխելու, կաշին փոխելու, թութակներն էլ, դե թութակ ես ինչ ես անընդհատ կրկնում, մի խոսքով մի քանի բնույթ եմ պատկերել, որոնք որ մենք չափից ավել շատ ենք փորձունել իրար անվանել այդ բնույթներով։ Բավականին մեր առօրյայում շատ ճիշտ նկար նաև։ Էլի նարի խոսենք քո առաջին ցուցադրության մասին, կանաչ խորագրով։ Ո՞րն էր նպատակ ասելիքը կանաչի։ Կանաչի ասելիքը առաջին հերթին հենց դրականության արտացոլումն էր։ Երկրորդ, ես շատ հիմքը դրեցի այդ ժամանակ եւս, երբ հարցազրույցներ եղան, ես հիմքը դրեցի նրա վրա, որ եկեք մի կողմ դնենք, որ ես Էլինեն եմ, մի կողմ դնենք, որ ես երիտասարդ, ավելի ճիշտ դա մի կողմ չդնենք, որ ես Էլինեն եմ, որ ես չգիտեմ, ինձ դնենք մի կողմ, երբ եւ հաշվի առնենք երիտասարդ ստեղծագործողին, ով Հայաստանում է շարունակում ստեղծագործել։ Իհարկե իմ մտքում շատ կան ցուցադրություններ արտերկրում, Եվրոպա, Ամերիկա, Միացյալ Նահանգներ, դա իհարկե կարիերայի հետ է կապված, բայց հիմքը, այսինքն ինձ թվում է, ափսոս է տվյալ երկիրը, որ տվյալ երկրի արտիստը թողնում եւ գնում է, այո, ես գիտեմ, որ Հայաստանի Հանրապետությունում շատ բարդություններ կան, սկսած սոցիալական վիճակից վերջացած, նույն արվեստը սպառելով, որը կրկին պետք է սպառվի ամեն դեպքում, բայց պետք է դիմանալ դժվարություններին եւ մնալ երկրում։ Ինչքան կարեւոր է, սիրելի հետեւորդներ, մնալ եւ ստեղծագործել այս դժվար պայմաններ, ամեն դեպքում դժվար պայմաններ են երկրի, թե ներքին, թե արտաքին, առհասարակ ամեն ինչ շատ խառն է, բայց ապրես դու եւ քո նման ստեղծագործ մարդիկ առհասարակ, ովքեր չեն դադարում պայքարել ու հանուն հայրենիքի կարողանում են շատ բան անեն, որովհետև այսօր նաև քո մյուսի երրորդի շնորհիվ է, որ մեր պետությունը կարողանում է պահել արվեստը, մնալ ամուր ոտքերի վրա եւ աշխարհին ցույց ենք տալիս, որ էլի եմ ասել, եղել ենք, կանք ու լինելու ենք։ Այո, եւ իրականում այս առիթով ես սիրում եմ Կոմիտասի խոսքերը մեջ բերել, որ միշտ ուզելու են հայերին եւ Հայաստանը ոչնչացնել, բայց միշտ գտնվելու են լույսը կամ մարդու տեսքով, կամ եկեղեցու տեսքով, կամ առասարակ ինչ-որ վերացական արժեքի տեսքով, որը հայերին փրկելու է։ Փրկելու է, այո։ Աչքս տեսնում եք քո ամենատենց թույն կտավներից մեկը չղջիկով։ Արի ցույց տան։ Հա, սա երևի պետք է ես հանեմ եւ ցույց տամ։ Որովհետեւ իր առջև դրված են դատապ։ Արի ես քեզ օգնեմ։ Այո, կարող եք օգնել։ Այսպես։ Այսպես դուրս։ Ուզում ես այսպես անեմ, լուհաց։ Օպա։ Հանեցինք։ Այո։ Էլի, արի այնպես անենք, որ լույսը լավ լինի ու մեր հետևորդները ավելի լավ տեսնեն, արի ես կո։ Այնպես արա քո շողքն էլ չընկնի։ Գնացի ես տեղից։ Ամեն ինչ ես կառավարում եմ ես կողմից։ Արի պատմենք ես սևամորթ գեղեցկուհու մասին, որը չի կերպարով։ Պատմեմ։ Առաջին հերթին իր անվանումից խոսեմ։ Բասի։ Աղետ 2020։ Դե մենք գիտենք, որ COVID-19-ի վարկածը գալիս է հենց չղջիկի վարկածից, եւ ես հիմնվել ու իրոք երբեք չեմ պատկերացրել ու երբեք չեմ հասկացել մարդկանց, ովքեր մաշկի գույնով պայմանավորված, որը իմիջիալը շատ գեղեցիկ է, կարողանում են մարդկանց զտել, սա լավն է, սա վատն է, այդպես չի լինում, ես պարզապես փորձել եմ դա փոխել որոշակի օրենք։ Այստեղ ինչ ունես
քո աշխատանքներն են, թե ուղղակի իրան որպես դեկոր։ Չէ, իմ աշխատանքներն են բոլորը, այստեղ լավն է։ Բալ, որը նկարել եմ, բալի սիրահար եմ։ Հա, ես տեսել եմ վիդեոների մեկը, որտեղ բալի դու հագուստը վերածում ես։ Այո, հարբած բալ հագուստյանը։ Այստեղ ցիտրուսային բաժակ է։ Ահա, այստեղ ավե։ Այո, կավի բաժակը չէ անպայման անփոխարինելի եւ անպակասելին է արվեստանոցում։ Էլ ի՞նչ կա, էլ ի՞նչ որ հետաքրքիր, ի՞նչ ունես առաջիկա ծրագրեր կա, որ կարող ես խոսել դրանց մասին։ Այո, անպայման, մյուս տարի պետք է ցուցահանդես ունենամ, անկախ ամեն ինչից, ինչ ուզում է լինի, անգամ փակ ֆորմատով։ Ես պետք է ունենամ այդ ցուցահանդեսը, որովհետև ինչպես ասում են, շատ ուշացավ, այնպես պետք է անեմ, որ գոնե 1 տարի անց եւս մեկը ունենամ, որովհետև դա էլ այսպես նկարչության ճիշտ էլի, հա, ամեն մի մասնագիտություն կամ ամեն մի արվեստ ունի իր ներկայացման ձևերը, նկարչությունն էլ դա է։ Ոչ, ես պետք է ունենամ այն։ Արվեստանոցում արդեն հասցրել եք հավաքվել, սրճել, ամենօր ունենալ, ամենօր։ Այո, ընդ որում յուրաքանչյուր օր մի ընկերության ու մի շրջապատի հետ ենք հավաքվում։ Մենք երբ ենք հավաքվում այստեղ։ Դուք երբ ասեք։ Արմենիա հետևորդների հետ միասին։ Նոյեմբերի 6-ից հետո երբ ասեք։ Ահա, նայեք, սիրելի հետևորդներ, լայվ Արմենիա YouTube-յան ալիք։ Հետևորդներ, ուրեմն մի օր որոշելու եմ ու գամ Էլինայի հետ այստեղ թեխ մենք ու նկարենք։ Հայ հիանալի։ Էլինան ինձ գախնիկներ կսորացնի երկու բան, ես ինձ հերը եմ նկարել, բայց կամ ես կնկարեմ, կասեք դուք եք նկարել։ Չէ, այնտեղ արդար չի, ես արդարի կողմնակից եմ, ճշտի կողմնակից։ Այնպես որ Էլին ջան, արի նայ խոսենք այն ծաղիկների մասին։ Հա։ Էլի, մեղավոր ես դու։